հայեր, մեկ թուրք սպանելու փոխարեն, մեկ նոր մանչուկ աշխարհ բերեք, մեկ հայի կյանք տվեք, այս է մեր նշանաբանը, իսկ այժմ խնդրում եմ մեկ րոպե լռությամբ, հարգենք մեր զոհերի հիշատակը։ Բոլորս միասին։ Որոնք ապրում են և նշանավոր են միայն այն բանի համար, որ մի բարձր պաշտոն կամ աստիճան ունեն։ Արեք նրանցից այդ պաշտոնը, կտեսնեք, օղտը կորածի մինը, անհատներ կան, որ նույնիսկ դժբախտության մեջ են հանդես են գալիս իրենց ծուրուն կյանքով ու կերպարանքով։ Այդպիսին են և մարդկային ցեղերը։ Պատմությունը ցեղեր է հիշում, որ նշանավոր են եղել, քանի որ ունեցել են զենքի զոր, ֆիզիկական ուժ, անկախություն, բայց հենց կորցրել են քաղաքական անկախությունը, հետսետը ձուլվել են ազգերի մեջ ու կորել։ Իսկ ցեղեր են կան, որոնք նույնիսկ անկախ կյանքը կորցնելուց հետո են կարողացել են պահպանել իրենց ինքնուրույն կյանքը, հարատևել։ Իհարկե, դժվար է եղել միշտ այս մաքարումը ու ծանր ֆիզիկական ու բարոյական կորուստները, բայց նրանք չեն կորել ու կան։ Այդ ժողովուրդներից մինն է անշուշտ մեր դժբախտ ցեղը, որ անկախ չի եղել երբեք, որ իր գոյության տարիներից ավելի կարող է կոտորածներ համարել, բայց սակայն տակավին այսօր էլ կա իր լավ թե վատ ազգային կյանքով ու կերպարանքով։ Բոլոր մարդիկ գալիս են իրենց մանկությունից, հետո կյանքի սրբագումներն է անում, ավելացնում, պակասեցնում, փոփոխում, բայց հիմնավոր մի բան մնում է։ Այնպես, ինչպես ցանկացած ծառ, որ պատվաստելիս տալիս է պատվաստի պտուղը, բայց պահպանում արմատների հիշողությունը, համը։ Այնպես էլ ազգերը գալիս են իրենց մանկությունից, բերելով այն, ինչ կաթի հետ անցել է նրանց արյան մեջ, և ինչպես մարդն է պատասխանատու իր կյանքում կրած արարքների համար, այնպես էլ ազգերն են պատասխանատու, բայց հատիկը հատիկ է ծնում, և որոմը որոմ, և ինչքան էլ մշակեն, հատիկը հատիկ կտա, իսկ որոմը որոմ։ Մենք հավատում ենք մեր գենի մաքրությանը, մեր գենի մաքրագործող զորությանը, իբնե մեր քրիստոնյայությանը, քարը չի կարող գալ դառնալ, և խաչկրողը չի կարող խաչել։ Քրիստոսի նախանշանն է, խաչ կրել, և տառապանքով մարտիրոսվելով բանալ մարդկության կույր աչքի տեսողությունը, արթնացնել խիղճը, թույլ չտալ, որ նորից մրափի այստեղ և այնտեղ։ Հայկական բանաձևերից մեկն է թշնամից թող չտեսնի ազատվածքը։ Խղճում ենք մեղսագործին, որտեղ չի գտել ապաշխարանքի ուղին, խղճում ենք նրան։ Ինչ լավ կլիներ, որ աշխարհում չլիներ մի այդպիսի ապրիլ, մի այդպիսի 24, որ 100 տարի առաջ կանեց սարերի փեշերով ու ծաղկաբույր այգիների եզրերով անցնող, հորովելով ու ցորենով շնչող, տոհմիկ մի բնաշխարհի աղբյուրներն ու գետերը չսամրկեին արցունքով արյունով, որ լցվեր հոր մնացած գրասեղանների սպիտակությունը, հենց այդ գիշեր, նահատակության տարված Վարուժանի սիամանթոյի հրեղեն տողերով և Վարուժանի ու թլկանտիցու նորավեպերով, կոմիտասի կիսավարդ, անուշով, սակայն այդպես չեղավ, եղավ այնպես, որ խախտվեցին պատմության ու բնության օրինաչափությունները, իրենց պապենական հողերից պոկվեցին, սրահարվեցին, անապատները մեռնելու աքսորվեցին 2 միլիոնից ավելի ժողովուրդ, և ապրելու ապրիլը այդ օրից ի վեր հայոց տարեգրության մեջ մտավ մահով, ապրելու ապրիլ, դու որ բերում ես ծաղիկներ ու կյանք, ինչու դու դարձար մահվան նահազանգ, մահով մնացիր մեր պատմության մեջ։ Ծիծաղեցեք, մենք լավ գիտենք, թե ինչ անպատմելի խավարանով անցանք, ինչպես մենք համր խուլ ու կույր էինք, ինչպես կռանալով կուզիկ դարձանք։ Ծիծաղեցեք, բայց մի մոռնաք, որ մենք դեմքով խոժոր, սրտով անապական, եղուններով տաշում
եք լեռներ կառուցում եք մեր ապագան։ Ծիծաղեցեք, բայց մի ծաղրեք երազը, մի հանգոստեք ազնիվ երազողին։ Թաղեք միշտ ինչ որ արդեն մեռած է, եւ անպասիր անցեք դուք ձեր ուղին։ Հիշեք, հայեր գալիքներից, վերցին ընկած գալիքներից, որ ձեզ համար պիտի տայի, բայց կես շամփին ընկան կիսած, դեռ չտեսած օղներարա։ Հիշեք, հայեր գալիքներից, որ չհասան մեր հողերին, որ դեր զորում ընկած են դեռ, հայ վրեժի հույսով անմեղ, չենք մորանում եղերնը մեզ, որ հայարյան ծովը խմեց, քարը թողեց վերապրողին, թուրքն է ապրում այն մեր հողին, խամրեց արեն ողջայության, հիշեք, հայեր եղերն ամայն, աշխարասաս եղերնը մեծ, Հայաստանի ամեն մի լեռ մի քարացած հայ է անմեր, հուր են ուզում ժայթքել չորսդին, անշղթայված լեռներս վեր, իմ աշխարը, որ երբևէ կար չի դառնա ժանտվոսողի, Աստված կիջնի դեռ մեր հողին, միշտ չենք մնա ասպատակված, մի բարձենա անզգանված, հայոց լեզուն թուրն է հայոց, թուր կեցակին ընդեմ վայոց, Հայաստանի ամեն մի լեռ վաղն հրաբուխ է մի անմեր, սպին իր վերքը մտքից չի հանի, ձեզ չի մորանա իմ ազգը, սակայն եթե մի սիրտ էլ մոռացած լինի, զարթեք դառն ուշեր, պետք եք այս անգամ, ով դուք վկաներ հավերժավերեժ հայոց եղերնի, զարթեք, որ մեղքի կոկորդից բռնեք, հատուցման արծիվն իր ժերվանդակից իլույս սլանա, որպես աշխարհում իր միակ թառին, մասիս բարձրանա, ելնեն ժերբանդից իմ մհերն ու ձին, որ գետ աղ բերեն իմ հույսի հացին, թող անցյալ վերքը դասագիրք դառնա, մանուկ ներկայի սեղանի վրա։ Միթե սրտով է հայոց Աստծու, որ հայտ չմնաց հայեր մատ երկրում, եւ դեռ ապատիժ ոսողն է բերկրում, էլ հայտ չմնաց հայահոց երկրում, էլ հայտ չմնաց հայահոց ակնում, էլ հայտ չմնաց խութում հայահոց, էլ հայտ չմնաց հայահոց վանում, էլ հայտ չթողից ասնում հայահոց, շատախուտարում, կարին, կիլիկյա, բիքլիս ու ծրոնք, մերոնք 7 միլիոն հային, չկան մերոնք, էլ հայտ չես գտնի ոչ մի խարվերթում, ոչ ասլիշատում հայ մի աղոթող, էլ հայտ չի ծնում ոչ մի հայահող, ողջ արևմտյան Հայաստանով մեկ զոհը եղերնի, այժմ էլ ինչպես, մեղքի կոկորդից, հայը չբռնի։ Հողը մեկ անգամ չէ, որ կարմիր է ներկվել հայի արյան, սակայն եղերն իրագործվում էր որոշակի դրոշմակերպում, բնակչությունը քաղաքներից տարվում էր ամայի վայրեր, խուլ կիրճեր, եւ այնտեղ սպանվում կամ սովամատնության մատնում։ Դա սպանդ էր, ժողովրդի աննախադեպ ջարդ, գերմանացի Ժանվա Գերհայմը։ Ֆրանսիան կհիշեցնի մեծ եղերնը, չի կարելի ջնջել եղերնի հետքերը, այլ պետք է գրանցել մարդկանց հիշողության մեջ, իսկ զոհերը պետք է դաս լինեն երիտասարդությանը եւ միաժամանակ կայունության եւ կամքի օրինակ ծառայի, որպեսզի մարդիկ միշտ իմանան, որ սա ներկայի ազգ է եւ ունի ապագա, ասել է ֆրանսիացի Ֆրանսուଆ Միտերանը։ Քողարկվում էր դարի հանցագործությունը, աշխատասեր ու բարձր մշակույթի տեր մի ամբողջ ժողովրդի լրիվ ոչնչացումը։ Հայերը մեռնում էին ամեն տեսակի մահերով, բոլոր ժամանակների մահերով, ասել է Վայեջ Էլ Հուսեյնը։ Ահա ձեզ մի փոքրիկ ածու, մի բուրհայ ժողովուրդ, որը հիմնադրել է Մկիթարյան միաբանությունը, Պոլսում, Ռուսաստանում ստեղծել գիտական հզոր կենտրոններ, հայկական գաղութներ կազմավորել Լեհաստանում, Բուկովինիայում, Բարտաստանում, միջև իսկ Հնդկաստանում, ամենուրեք հիմնել մատենադարաններ, տպարաններ, ստեղծել մեծագույն արժեքներ, բազմալեզու բառարաններ, ձեռնարկներ, գիտական գործեր։ Այսօր այդ քանքարաշատ ժողովուրդը ոչ միայն այդ արժեքներից է զրկվում, այլև իր հայրենիքից, նույնիսկ սեփական կյանքից։ Ահա մի քանի հարյուրամյակ շարունակ նրանք են Թիֆլիսի առևտրական գործերում և մտավոր կյանքում տիրապետող նյութերներ էցել։
Բաքվում ևս նրանք առաջիններն էին արդյունաբերության, արհեստի ու արվեստի մշակութային կյանքի բնագավառներում, փորձում նրանք մրցում էին գույների հետ և շատ բաներում անցել էին նրանցից։ Թուրքիան, մանավանդ երիտթուրքերը աչք բացելով չէին կարող հանդուրժել իրենց նկատմամբ հայերի և մյուս քրիստոնյա ժողովուրդների մտավոր գերազանցությունը, տնտեսական կյանքում իրենց հետ նրանց մրցակցությունը, այդ բնակավարներում հայերի ու մյուս քրիստոնյա ժողովուրդների գերազանցությունների և կարողության առավելությունները։ Բոլոր այդ չարագործությունները գործադրվել են հայերի նկատմամբ, թեև չի եղել նրանց կողմից ամենափոքրիսկ մարտահրավերը։ Օսմանյան կառավարությունն ի վիճակի չէ թաքցնել իր հանցագործությունը նախազգուշական միջոցների քողի տակ։ Ֆրանսիացի Անատոլ Ֆրանս։ Բավական է ասել, որ ցեղասպանության առաջին ոճիրը գործվեց 20-րդ դարի սկզբին 1914-ից 18 թվականների պատերազմների ընթացքում իր երկրում ապրող մի ժողովրդի դեմ և այդ ոճիրը բոլորովին չստացվեց ու չդատապարտվեց։ Այդ իսկ պատճառով հայերն ամենից ավելի են գնահատում խաղաղությունը, չկարողանալով մոռանալ այն իրողությունը, որը կարող էր վերջ դնել ամբողջ մի ժողովրդի գոյությանը։ Հայերը չեն կարող մոռանալ արյան կետերը, տառապանքները, տարագրությունը դեպի անապատ, սովի, համաճարակների և ամեն տեսակի տանջանքների միջոցով։ Նրանք չեն կարող մոռանալ այն 1.5 միլիոն նահատակներին, ասել է Լուի Արամոն։ Հայաստանը ողջ մարդկության հոգևոր մշակութային կենտրոններից մեկն է։ Այն ուրույն ներդրումն ողջ մարդկության մշակույթում, աշխարհին զարմացրել է իր խիզախությամբ և անվեհությամբ, և դեռ 3 օսմանյան կաշության ազգերից առավել առաջավորն է, որ այսօր դառնում է սոս անցյալի ուժ, ասել է ռուս գրող Վալերի Բրյուսով։ Հայաստանը վերջին շուրջն է փչում, բայց նա կվերածնվի։ Այն մի փոքր այլունը, որ նրան մնում է, թանկագին այլունն է, որից ծնվելու է մեր հերոսական սերունդ, մի ժողովուրդ, որը չի ցանկանում մեռնել ու չի մեռնում։ Հայերի ոչնչացումը մնում է և կմնա ամենամեծ ողբերգությունը, որը համայն մարդկության, այդ թվում Գերմանիայի ամոթ։ Քանի որ վերջինս լինելով Թուրքիայի առաջնային դաշնակիցը, ոչ մի քայլ չձեռնարկեց մի ամբողջ քրիստոնյա ժողովրդի կոտորածը արգելելու համար։ Գերմանացի գրող և լուսանկարիչ Արմին Վեգներ։ Եթե բոլոր ողբերգությունները, որոնք եղել են մարդկության ողջ գոյության մեջ, բաժանենք տարբեր մասերի, ապա անկասկածելի ամենահամանականորեն հայ ժողովրդի տառապանքները, սարսափի երկիրը, չկա մի ժայռ, մի ծառ, մի մամուռի կտոր, որ պղծված չլինի արյան վտակներով, չկա մի արմակ, մի գեր, որ դեպի մոռացության քշած տարած չլինի, հարյուրավոր, հազարավոր մեռյալ մարմիններ, չկա մի անդունդը, մի կիրճ, որ գերեզմաններ չլինեն բայց երկնքի տակ, որոնց խորքում սպիտակի չկան դիակների բաց կույտերը, ասել է ֆրանսիացի լրագրող Անի Բարբուսը։ Արևմտահայերի բռնագաղթը այլ բան չէ, քան քողարկված բանտ։ Չկա աշխարհում որևէ լեզու այնքան հարուստ և այնքան գունեղ, որով հնարավոր լինի ներկայացնել նման սարսափները։ Հայ ժողովրդի պատմությունը համընդհանուր փորձ է, կենդանի մնալու փորձ, նորվեգացի գիտնական Ֆրիտյոֆ Նանսը։ Նույնիսկ սահմանադրության հռչակումից հետո էլ օսմանյան քաղաքականության հիմնական կարգախոսը մնում է. եթե չլինեն հայերը, չլինի նաև հայկական հարցը։ Ռուս Վալերի Դոստոևսկի։ Տեղահանության նպատակը թալանն ու ոչնչացումն էր։ Իրականում դա նոր բնաջնջման եղանակ էր։ Թուրքական իշխանությունները մի ամբողջ ազգի մահավիճիր էին արձակում, ասել է Յոսիֆ Բրոդսկի։ 1915 թվականին սկիզբ առան այս սարսափները, որոնք իրենց հավասարը չունեն պատմության մեջ, ասել է ամերիկացի գրող Հենրի Մորգենթան։ Վերլուծեք այս բառը, ցեղասպանություն։ Հասկանում եք դա ինչ է, դա նույնն է, որ բռնես ռետինով ու ջնջես մի ամբողջ նկար, մի ամբողջ ստեղծագործություն և տեղակ ավերակներ նկարես, ասելով այսպես ավելի գեղեցիկ է, մարդիկ, աշխարհ, միթե հայի նպատակը եղած փաստ ապացուցելն է, չէ որ սա Պյութագորասի կամ Թալեսի թեորեմը չէ, ապացուցման կարիք ունի, սա դառը անցյալը, դառը ներկված և սև ուշերի զարելի մկույտ։ Երբևէ զգացել եք այն մղկտոցը, երբ թարմ վերքի վրա աղ են ցանել,
ծիծաղել լացի վրա ու դարձյալ ցանել, ոչ չեն ցանել, այլ լցրել են այդ աղը, սիրտս ցավում է ժողովուրդ, բայց սա վանդակոծներով չէ, այլ ցամաքած արդյունքների բութ հարվածներով, Աստված, թույլ տուր պատասխան ստանամ այն միլիոնավոր կյանքերի դիմաց, որոնք դեռ միլիոնավոր կյանքեր պիտի տային երկրիս, հայեր, ուր է ձեր բռունցքը, արդարություն պահանջողները թող ուժով լսվեն և բոլորս միասին ասենք, հիշում են և պահանջում։ Միշտ դեպի լույս, ու գնում ենք մեր ճամփով, մեր շիկներով պատածան լույս, սև խավարով ու թամբով, մենք անցել ենք արյան ծովեր, սուր ենք տեսել ու գրակ, մեր ճակատը դեմ ենք արել, մեր շիկներին հակառակ, ու թեպետև պատար մեր դրոշը սրբազան, ու մենք չունենք տեղուդաթար երկրից երկիր ծիրուցան, բայց գնում ենք միշտ անվեհեր զարկերի տակ չարբախտի, մեր աչքերը միշտ դեպի վեր, դեպի լույսը մեր ուխտի։ Come,
Նարեկ, ես վախենում եմ, հայրիկն էլ դաշտում է, ինչ ենք անելու։ Սոնա, արի գնանք մոտակամատում և մայրիկի համար նոր վարենք։ Լավ միտք է, լավ, արա գնացինի։ Բարև ձեզ։ Մեզ մոտ կտակ մայրիկի համար վարենք։ Գիտեք, այսօր ապրիլի 24 է, ու մենք ապերիկ պիտի ունենանք։ Այսօր արդեն ապրիլի 24 շտի դեր այսօր Ինչու, պապիս։ Փոքր էի, ես փորձի հորս, փորձի ծնդավայրս։ Ծնդավայրիս հետ ատմիշ փորձի չապիս ու հորս։ Չքացավ քարտեզիլյայից այն, ինչ կոչվում էր Արևմտյան Հայաստան։ Եվ 2.5 միլիոն հայերի արժունից ծաղիկներ մի անգամ էր կատարել։ Ու վերջագույցներն արել։ Ես էլ վերցեք վարեցեք, են բյուր անմեղ հոգիներուն համար, որ շում թուրքի զող դարձան, վերցեք վարեք իմ անմեղ աղավիներ, թող խաղավի նրանց հոգին, իսկ հիմա մտեք վարեք ձեր մոմերը, աստված ձեր մուրազը կատարել։ Տարդերը սիրախ տվեք, հանեմ ու նվագեմ ծիրանի փողը։ Բայց նարեկ, ես չեմ կարող մայրիկին մենակ թողնել, դու լսիր, հետո ինձ կպատմես, հա? Սոնա աղջիկը սպասիր, ես կգամ, մայրը տոքնությանս կար ինքը հաստատ կուները։ Ես էլ պատմեմ իմ պատմությունը որդիս։ Osmanyan կայսրության ամենամոտ օրերին սկսվեց պետությունը, որը հիմքան դիսացավ հայոց ցեղասպանության։ 1915 թվականին 1.5 միլիոն հայեր դաշնաբար սպանեցին, որովհետև չէին դադարում հավատալ Քրիստոսին։ Հայոց ցեղասպանությունը կազմակերպող ոչխարոցները մինչ օրս չեն մեղադրված և չեն դատապարտված։ Սա է պատմությունը։